ինձ թվում է, թվոլը չէ, պատմությունը շատ երկար է, էսի կալանավորների կոյուղին, կոյուղին է գալի, ստեղ լծվում է բացօթյա լուկա լծվում, ընդեղ էլ գնում է դեպի, ասենք այն կողմը բացել են, դեպի այն այգիները, ծառերի տակ ու տենց գալիս է հայատները, բացօթյա, ընդեղ կարելի է մի հատ կալոդես դնել, մի 50 հատ տրուբա դնել, գեղեցիկ ձևով այս կոյուղին գա լծվի լուկը։ Իսկ ինչի՞ չեն սարքել այս կան ժամանակ։ Չգիտեմ, ես չգիտեմ, մեռնեմ քեզ։ Անո, ասա ամոթա, ամոթա, վերջ կնանի, քին երկու քնիկ տեսա բռի տպին։ Արի, դի ասա, արի։ Երկա, հավ է։ Աս, արի, այդանք մոտը։ Արի, արի, լիզ ջան։ Բոլորին էլ հարգում են։ Արի, ունենի թռակ։ Ոքե,